նախ սիրով փողջում եմ եւ շնորհակալ եմ Աստծո, որ այսօր հնարավորություն ձեռեց ինձ, որ այսօր այստեղ լինեմ եւ միասին Սուրբ Հոգու ներկայությունը վայելենք, ուրախանանք։ Շնորհակալ եմ Աստծո։ Ուսում եմ երկու առակ կարդամ ու կարճիմ այդ վկայությունը կպատմեմ։ Ինչ կարդալու եք։ Ուրեմն առաջի առակը Հուկասի ավետարանի 13-րդ գլուխ 6-րդ խոսքից մինչև 9-րդ խոսքն է։ Այս առակն էլ պատմեց. Մի մարդ իր այգու մեջ տնկված թզենի ուներ, եկավ դրանից պտուղ քաղելու եւ չգտավ։ Ուստի ասաց այգեպանին. «Ահա 3 տարի է, որ գալիս եմ այդ թզենու վրա, պտուղ եմ փնտրում, բայց չեմ գտնում։ Այլևս դրան կտրի, ինչու համար գետինը խափանե»։ Նա պատասխան տվեց ու ասաց. «Տեր, այս տարի էլ թույլ տուր, մինչև դրա 4 կողմը փորեմ, թրիկ դնեմ, եւ եթե պտուղ չտա, ավլավ, թող եկող տարի կտրենք այդ բառը»։ Եվ մյուսը Մաթեոսի ավետարանի 25 գլուխ 3 ծառաների առակն է 14 համարից. «Օտար երկիր գնացող մի մարդ կանչեց իր ծառաներին եւ իր ունեցածը նրանց հանձնեց. Մեկին տվեց 5 տաղանդ ու մեկին 2 եւ մեկին 1, ամեն մեկին իր կարողության չափ ու անմիջապես ճամփա ելավ. Նա, որ 5 տաղանդ էր առել, գնաց նրանցով գործեց եւ ուրիշ 5 տաղանդ եւս շահեց. Նմանապես նա, որ 2 էր առել, ուրիշ 2-ն էլ շահեց. Իսկ նա, որ 1 էր առել, գնաց գետինը փորեց ու իր տիրոջ ստակը պահեց. Շատ ժամանակ հետո այն ծառաների տերը եկավ եւ նրանցից հաշիվ ուզեց. 5 տաղանդ առնողը եկավ, ուրիշ 5 տաղանդ էլ բերեց ու ասաց. «Տեր, 5 տաղանդ հանձնեցիր ինձ, ահա ուրիշ 5 տաղանդ էլ նրանց վրա շահեցի»։ Տերը ասաց նրան. «Ապրես, բարի ու հավատարիմ ծառա, դու որքիչ բանի մեջ հավատարիմ եղար, քեզ շատ բաների վրա պիտի դնեմ, մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ 2 տաղանդ ունեցողն էլ եկավ ու ասաց. «Տեր, 2 տաղանդ հանձնեցիր ինձ, ահա ուրիշ 2 տաղանդ էլ նրանց վրա շահեցիր»։ Տերը ասաց նրան. «Ապրես, բարի ու հավատարիմ ծառա, դու որքիչ բանի մեջ հավատարիմ եղար, քեզ շատ բաների վրա պիտի դնեմ, մտիր քու տիրոջ ուրախության մեջ»։ 1 տաղանդ առնողն էլ եկավ եւ ասաց. «Տեր, գիտեի, թե դու խիստ մարդ ես, չսերմանած տեղդ կհանձես ու չցանած տեղդ կժողվես, ուստի վախենալով գնացի քու տաղանդդ գետնի տակ պահեցի, ուստի ահա քոնը քեզ»։ Պատասխան տվեց նրան Տերը ու ասաց. «Չար եւ ծույլ ծառա, գիտեիր, թե չսերմանած տեղից կհանձեմ ու չցանած տեղից կհավաքեմ, ուրեմն պետք էր, որ իմ ստակս փողը սեղանավորներուն տահիր, որպեսզի եկած ժամանակ շահով առնեի»։ «Արդ, վերցրեք դրանից տաղանդը եւ 10 տաղանդ ունեցողին տվեք, որովհետեւ ամեն ունեցողին պիտի տրվի ու պիտի ավելանա, եւ չունեցողին ունեցածն էլ նրանից պիտի առնվի»։ «Իսկ այդ անպիտան ծառային դրսի խավարը հանձնեք, այնտեղ պիտի լինի լաց ու ատամների կրճտոց»։ Ուրեմն ես դարձի եմ եկել 1993 թվականին Իջևանում եւ մինչ օրս ինձ համարել եմ քրիստոնյա։ Կյանքիս ընթացքում շատ նեղություններ, դժվարություններ, նաեւ ուրախություններ են եղել։ Նեղությունների ժամանակ միշտ Աստծուն եմ աղոթքարել ու իրոք այդ երկի նման չի եղել մի թե որ աղոթքս ուղղեմ Աստծուն ու պատասխան չառնեմ, այդպիսի բան չի եղել կյանքիս մեջ։ Բայց այս վերջերս Աստված մի
Ոնց որ աչքերս բացեց ու մի բան ցույց տվեց ինձ, որ ես այս ծառայի նման եմ, այն ծառայի, որ տաղանդը վերցրել ու խորը փորել, հողի մեջ թաղել է, այսքան տարի, 93 թվականից մինչև հիմա, 18 տարի է ես քրիստոնյա եմ, բայց իմ կյանքում ես որևէ մեկի չեմ կարող ասեմ, որ մեկի պատմել եմ, որ Հիսուսը իմ կյանքում ինչեր արել ու այդ մարդը դառնար Աստծուն, իր կյանքը փոխվեր։ Մտածում էի, որ Աստված մեծ պահանջներ ունի քրիստոնյայից, մտածում էի, որ պետք է ես ինձ չգիտեմ ինչ չափանիշներ ապահովեմ, որ այդ պահանջը կատարեմ, բայց Աստված ինչքան շնորներ ա տվել ինձ, այդ գումարը, այդ տաղանդը, որ տվել ա ինձ, հազար ու մի հատ, եթե սկսեմ թվարկել, թե ինչեր ա արել Աստված իմ կյանքում, երևի մի քանի օր չի հերիքի, որ այդ հրաշքները, այդ զարմանալի բաները պատմեմ, բայց ես փակ եմ մնացել խխունջի նման Աստծո ու մարդկանց առաջ, որ այդ տաղանդը հորել ու պահել եմ, ու Աստծո մեծ ողորմությունն ու սերն ա այն փաստը, որ ես այսօր այստեղ կանգնած եմ, իր երկայնմտությունն ու ողորմությունն ա, որովհետև եթե ասենք մի քիչ շուտ Աստված ինձ տաներ կամ ինքը գար, ինձ տիասեր չար ու անպիտան ծառա, քեզ դուրսի խավարը պտի ձգեմ, որովհետև այդ տաղանդը առել ու թաքցրել ես, պահել ես, ճիշտ ա, ես աղոտք եմ արել, Աստված ինձ պատասխան ա տվել, բայց էդ էլ են տաղանդն ա, որ ես պահել եմ իմ կյանքում, իմ սրտի մեջ, ու կյանքիս մեր փոփոխությունները սկսվեցին հենց այն ժամանակ, երբ որ սկսեցի խոստովանել իմ մեղքերը, պատմել, թեպետ երբեմն քաշվելով կամ ճիշտ իմ մեղքի անունը չտալով, բայց հենց այդ պահից էլ սկսվեց իմ կյանքի մեջ փոփոխությունը, ու այսօր ես կարամ ուրախությամբ պատմեմ կամ հույս ու հավատ ունենամ, որ Աստված երբ որ գա ինձ սովորություն կանի, ու խնդրում եմ իմ կյանքի մեջ սկսվել ա մի ամսի հետաքրքիր ժամանակաշրջան, որ երբ որ դարձի եկա, մեծ բուրըն Աստծո սերը զգացի ու իր մեծ ողորմություն ու իր ներման չափը, որ իմ նման մեղավորին ինքը ոնց կարողացավ ների ու սիրի, իսկ հիմա այդ ողորմությունն ու սերը շատ նուրբ ու քնքուշ ա այցելում ինձ ու ահոտ կսավոր ամենքիս այցելի, հոգևոր արթնություն ունենանք, ապրենք ու մեր տաղաններն էլ չպահենք, չթաքցնենք այս մարդու տես, այլ մեկի տեղ 2-30, 60, 100 շահ ունենանք, Աստված էլ ողորմի ամեն մեկիս, մեզ համար էլ եղեք աղոթող։ Ուրեմն պատմեմ, առաջի անգամ ճիշտ ասած փոփոխությունները սկսվեցին այդ 24 ժամյա աղոթքները, երբ որ նշանակվեց եղբայրակության կողմից, հենց այդ ժամանակից սկսվեց, դեռ 2008 թվականից, ու ժամանակ առ ժամանակ, որ այդ աղոթքի ժամերը ունենում էինք, այդ շարունակվեց, այսինքն որ ես 18 տարի ապրել եմ մի խավարի մեջ, ինձ թվացել ա, որ ես ճիշտ եմ ապրում, բայց Աստված բացեց աչքերս, ես տեսա մի սխալ ծուռ կյանք եմ ապրում Աստծո առաջ, ներփակված, ընդամենը իմ նեղ, անձնական, էգոիստական մի կյանք եմ ապրում, ինձ համար հետաքրքիր չի, ոչ դրսի մարդը, ոչ եղբայրակության մեջ անցուդարձը, ոչ հարևանիս կյանքը, ոչ մի բան, մենակ իմ զգացմունքներն էր, նույնիսկ իմ կողքի ապրող, իմ ամուսնու, իմ երեխեք, այնքան իմ պարտականություններն էի կատարում, բայց ամբողջապես կենտրոնացած էի իմ զգացմունքների վրա, իմ ապրումների վրա, ու մենակ էդ էր իմ աշխարհը, իմ ամբողջը, բայց Աստված ինձ ցույց տվեց, որ ես այդ չպտի տենց կենտրոն, դա էգոիզմ ա էլի իսկական,
ես ասել կյանքով եմ ապրելու, տեսա, որ այդ կյանքը Աստված որ տվել է, մեզ համար չի տվել, տվել է, որ ապրենք ուրիշների համար էլ, մեր կողքինների համար, մեր եղբայրակության համար։ Երևի այս ամբիոնը մի քիչ դժվար տեղ է, որովհետև երեք հասմիկը ավելի դիպուկ նպատակային իր վկայությունը տվեց, քան այսօր բոլորի աչքերին նայելով։ Ես կլրացնեմ այդ գեղեցիկ վկայությունը, որովհետև ասած կյանքից մի պահ այնքան ծանր փորձություններով էի անցնում, մարդկային որոշումներս ինձ ուրիշ տեղ էին մղում, երբ աղոթքի էի ծնրադրում, Աստծո ներգործությունը ուրիշ էր, և ես այդ աղոթքների ներգործում զորությամբ հաղթահարեցի իմ մտածողությունները, իմ զգացողությունները, ու Աստված ինձ տվեց այդ հաղթանակը։ Եվ ասեց, ես մտածում եմ, գուցե իմ նմանելի մարդիկ կան, որ դժվար կացության մեջ են, երբ ես վկայեմ, որ այդ դժվարին պահերին Քրիստոսը ինչպիսի հենարան եղավ ինձ ու ես հաղթեցի, գուցե իրենք էլ կփորձարկեն ու փորձարաբար կհամոզվեն, որ Տերը նեղության մեջ ոչ մեկիս մենակ չի թողնում։ Նաև գիտենք, որ մեր եկեղեցին երեք տոնեց Սուրբ Գևորգի տոնը։ Երբ մենք երեխա ենք, երևի ավելի շատ ոգևորվում ենք այդ ձիավորի ու այդ վիշապին սպանելու տեսարանով, քան թե իրական նրա քրիստոնեական վարքու բարքով։ Բայց ինչ էլ որ լինի, այդ մեր սուրբերը սքանչելի մի ճանապարհ, եկեղեցական մի պատմություն են կերտել, որ օրն այսօր մենք դրա կարիքը ունենք։ Ուզում եմ Սուրբ Գևորգի պատմության հետ մի քանի նրա կյանքի օրինակներին ուշադրություն դարձնենք։ Սուրբ Գևորգը, երբ թագավորի առջև կանգնեց դավանելով, որ թագավոր, ես էլ եմ քրիստոնյա, և Գևորգ անունը գալիս է քրիստոնյա անունից հետո, միայն որ մարդկային զանազանությամբ իմանան, ով եմ ես, ինչի համար է այդ քո հրովարտակը, որ պիտի քո երկրում բոլոր քրիստոնյաներին ոչնչացնեն։ Բայց մենք գիտենք, որ մարդու մեղանչական բնությանը խթանող Սատանան, Բելիարը կա, որը աներևութ կերպով ներգործում է մարդկանց սրտերի մեջ, ու երբ որ ծրագիր է ձեռնարկել, ամոթի զգացում չունի, որ կեսից փոշմանի ու հետ կանգնի։ Երբ Գևորգը թագավորի առջև գնաց այդ հարցումով, ինքը շատ երիտասարդ էր, 30-40 տարեկանի մոտ, բայց զարմանալի մի բան է գրվում վարք սրբոցում, ասում է, նա շնոր էր գտել և իր զինվորական ասպարեզում, և ընդհանուր մարդկանց առջև, բոլորը նրան առաջին հերթին վկայում էին լավ, խելացի, իմաստուն, հավասարակշիռ մարդու։ Եվ այսօր, երբ հասմիկը կարդաց այդ առակը, որ 3 տարի է գալիս եմ ու պտուղ չեմ գտնում, և աղերսը լսեց, 4-րդ տարին էլ համբերի, բրենք, պարարտացնենք, եթե չլինի, նոր կտրենք։ Ինչու շեշտվում է 3 տարի, չի շեշտվում 13 տարի, 30 տարի, որովհետև 3 տարին գոնե մաքսիմում ժամանակը պիտի լինի, որ մենք անդրադառնանք, ես քրիստոնյա անունն եմ կրել, և իմ կյանքը ինչ փոփոխությունների է ենթարկվել, արդյոք մեղքն ու իմ ցանկություններն են քելադրողը, թե ես արդեն ուզում եմ կատարելապես հրաժարվեմ իմ կամքի, իմ անձի թելադրանքներից և հպատակվեմ Աստծո թելադրանքներին։ Սա շատ կարևոր է, որովհետև ապաշխարության համար Սուրբ Գիրքը կրկին ու կրկին հիշենք,
մեզ ասում է, հիմա է ժամանակը, հիմա։ Եվ մաքսիմում ժամանակահատված մենք Աստծոն ճանաչելուց հետո գոնե 3 տարվա մեջ գուցե արդարացումներ քնդրենք, 4-րդ տարին, եթե հաջորդի ու անպտուղ մնանք, ինչ պիտի լինի, կրակը նետվելը պիտի լինի մեր կյանքի ամբողջ պատմությունը։ Եվ Գևորգը եղավ այն մարդկանցից, որ չմտածեց, դեռ երիտասարդ եմ, դեռ կփոխվեմ, դեռ Սուրբ Գիրքը ժամանակ ունեմ ուսումնասիրելու։ Ու հիշում եմ, որ մենք երիտասարդ էինք, դարձի եկանք, մի օր մեկը ասեց, ախար ինչ գործ ունեք, ջահել եք, գնացեք, իբր թե ապաշխարությունը այնքան ծանր, այնքան դժվարին, այնքան անմարդկային բանա, մի քիչ աշխարհը վայելենք, մի քիչ մարդկություն տեսնենք, մի քիչ հաճույքներ ստանանք, հետո կգանք կապաշխարենք ծերության մեջ։ Բայց ես ձեզ ասեմ, այն ծերը, որ երիտասարդության մեջ ապաշխարություն չի ունեցել, պաշար չունի հավաքած, որ իր ծերությունը կարողանա անցկացնի այնպես, ինչպես որ պետք է։ Այսինքն, դուք պատկերացնում եք, հանկարծ մենք ունենայինք բոլոր տներում ծերեր, որոնք երիտասարդությունից Աստծուն են ծառայել ու վարժեն Աստծուն աղաղակելու, աղոթելու, Սուրբ Գրքի օրինակներով ապրելու և ապրեցնելու։ Այսօր ի՞նչ տեսակ հասարակություն կունենայինք։ Ամեն բանի համար ծունկի գայինք ու աղոթ կանեինք։ Արդյոք Հախմիկի ասածին բոլորը չէինք ասի, որ իմ ոչ մի աղոթ կան պատասխան չի մնացել։ Բայց շատ հաճախ մենք ծունկի ենք գալիս, աղոթում ենք ու պատասխանը չենք ստանում, որովհետև Եսայի մարգարեության մեջ Աստված խոսում է իր ժողովրդին ու ասում է, անգամ ծոմերել եք պահում, բայց ոչ թե իմ առջև խոնարհվելու համար, այլ որ դուք ինչ ուզենաք, ես դա կատարեմ ու ես չեմ կատարում, որովհետև ես քմահաճություններ կատարող Աստված չեմ, ես խոնարհությունը, հնազանդությունը, հեզությունը տեսնող ու ողորմություն երկարող Աստված եմ։ Ուրեմն այսօր անդրադառնալով Սուրբ Գևորգի պատմությանը, տեսնում ենք այս երիտասարդը ոչ միայն հոգևոր ասպարեզում, հապա նաև աշխարհիկ զինվորական ասպարեզում լավ անուն ու համբավ ուներ, իր լավ կողմնորոշումով, հավասարակշիռ ընթացքով և վերին իմաստությունը բանեցնելով։ Եվ երբ ինքը թագավորի հետ այս զրույցին էր եկել, այսպես ասած վեզիրը չկարողացավ տանել այդ բանը։ Գիտեք, երբեմն մարդահաճությունը այնքան մարդու սրտում նստած է, որ մոռանում է խոսքը Աստծո մասին է գնում, ուզեց անպայման թագավորի աչքը մտնի, որ տես ես քո կողքին, ոնց եմ կանգնում քո թիկունքին։ Ասում է, այդ ով ես որ, թագավորը հրովարտակ պիտի գրել տա փախցնի, դու պոկես առանց թագավորին հարցնելու, և այդ հրովարտակը ձեռքիդ ներկայանար ու նրանից հաշիվ պահանջես, թե ինչու է գրել այս հրովարտակը։ Եվ տեսեք ինչ դիպուկ հարցով էր նա մոտեցել թագավորին, ո՞րն է քրիստոնյաների հանցանքը, որ ուզում ես ոչնչացնել։ Ինչու եմ սրանք շեշտում։ Երբեմն մեր հարցադրումներն են ժամանակավրեպ են լինում։ Եթե տեղին մենք խոսենք, Աստված կօգտագործի Սուրբ Հոգու ներգործությամբ այդ խոսքը իր գործը կանի, ինչպես առակած գիրքն է ասում։ Տեղին Աստված խոսքը ասում է, սպեղանու նման բժշկար արե։ Եթե տեղին էր իր հարցադրումը, ի՞նչ են արել։ Թագավորը որևէ պատճառաբանություն չուներ, ոչ երկրի դավադրություն էին կազմակերպել, ոչ որևէ կոչեր էր հնչել, ոչ որևէ մեկի անձն էր վիրավորվել, այլ Բելիարը մտնելով սրտում տեղավորվել էր ու հրամայել, գնա կոտորի։ Ինչ
ներ սատանայի դրդապատճառը, երբ եթեմական պարտեզում մոտեցավ մարդուն ու ասաց. Աստված ասել է մի կերեք, որ կմեռնեք, ես ձեզ ասում եմ, կերեք ու իր նման կդառնաք. Ո՞րն է, ես չգիտեմ. Ոչ էլ գիտեմ, թե այդ օրը ինչ էր, որ հրամայել էր ոչնչացնել քրիստոնյաներին, բայց մի բան գիտեմ, միշտ սատանայի գործունեությունը աստված պաշտող մարդկանց հանդեպ է, վնասել, ոչնչացնել, վերացնել, բայց ոչինչից չվախենանք, ինչու, նախ ով է մեր Տերը, եկեք կարդանք Եսայի մարգարեության 42 գլուխը ու կտեսնենք, թե ով է և մեզ ինչ է պատվիրում։ Եսայի մարգարեության 42 գլուխը, առաջի տնից մինչև 9-րդ տունը, փառք է Տեր Աստված մեր, ամեն։ Ահա իմ ծառան, որին ձեռնտու պիտի լինեմ, և իմ ընտրածը, որին իմ սիրտը հավանեց, իմ հոգին նրա վրա պիտի դնեմ։ Նա ազգերին իրավունք պիտի անի, նա պիտի աղաղակի ու գորա, ու իր ձայնը դուրսը լսել պիտի չտա, ջախջախված եղեգը պիտի չփշրի, պլպլած պատրույգը պիտի չմարի, իրավունքը հավատարմությամբ պիտի հայտնի, նա պիտի չտկարանա ու պիտի չթուլանա, մինչև որ իրավունքը երկրի վրա հաստատի, կղզիները նրա օրենքին պիտի սպասեն, երկինքը ստեղծողը ու այն կազմողը, երկիրը ու նրա մեջ բուսածը տարածողը, նրա վրա եղող ժողովրդի շունչը ու նրա մեջ քայլողների ոգին տվողը, Տեր Աստվածը այսպես է ասում. Իմ Տերը քեզ ես Տերս քեզ արդարությամբ կանչեցի, ձեռքիցս պիտի բռնեմ ու քեզ պիտի պաշտպանեմ, քեզ ժողովրդին իբր ուխտ և ազգերին իբր լույս պիտի տամ, որպիսի կույրերի աչքերը բացես, բանտարկյալներին բանտից անես, խավարի մեջ նստողներին կապանքի տնից, ես Եհովան եմ, իմ անունը այս է, տեսեք ինչ է տիրոջ անունը, Եհովայի անունը, իմ փառքը ուրիշ ինչ եմ տա, ոչ էլ իմ պատիվը կուրքերին, առաջվա բաները ահա եղան, ու նորերը ես եմ հայտնում, դրան դեռ չեղած ձեզ պիտի իմացնեմ։ Ահա ով է, եթե հայերենով մենք ասենք Եհովա Աստված, պիտի ասենք զորած Աստված, ու մի անգամ էր կարդանք, թե մեր զորած Աստվածը ինչ է ասում մեզ։ Ես եմ զորած Աստվածը, իմ անունը այս է, իմ փառքը ուրիշ ինչ եմ տա, ոչ էլ իմ պատիվը կուրքերին, առաջվա բաները ահա եղան, ու նորերը ես կհայտնեմ, դրան դեռ չեղած ձեզ պիտի իմացնեմ։ Այս զորած Աստվածը մեզ հայտնեց, որ մեր լույսը Քրիստոսը աշխարհ պիտի գա, մեր հույսը պիտի գա աշխարհ, և են բոլոր սուրբերը, որ սպասում էին սրտի ամբողջ անձկությամբ, թե երբ պիտի տիրոջ շնորհը իջնի, որ իրենք կարողանան մեղքին հաղթել, Քրիստոսով եկավ։ Եվ մենք տեսնում ենք եկեղեցին, ով է Քրիստոսի մարմինը, ճիշտ է, Քրիստոսի մարմնի անունը եկեղեցի է, և ճիշտ ինչ որ ունի գլուխը, նույնը ունի մեր մարմինը, մեր մարմինը, եթե մեր գլխից անջատ գործի, ինչի կնմանվենք, բոլորը կսկսեն մեր համար անհանգստանալ, մեզանից վախենալ, անորմալ բան դուրս կգա, ճիշտ այդպես էլ, Քրիստոսը որպես գլուխ և եկեղեցին որպես անդամ, մենք էս սուրբերի կյանքում տեսնում ենք,
Եվ սրա շատ լուրջ ուշադրություն պիտի դարձնենք։ Եթե դուք ես եկեղեցի ես հայտարարում, եկեղեցու մի անդամ, մի մաս, եւ քո կյանքում չկա այս սուրբերի կյանքը, չի արտացոլվում։ Տեսեք, օրինակ, եթե այս առաջի տնից մինչև վեցերորդը կարդանք, չենք մտածի ճիշտ որ ճիշտ Սուրբ Գևորգի համար է գրված, որովհետև Սուրբ Գևորգը իր հավատի կյանքը ապրեց այնպես, որ ամեն ինչով նմանվի Քրիստոսին և նմանվեց։ Տեսեք, հենց առաջի տունը ինչ է ասում, և իմ ծառան, որին ձեռնտու եղա, այսինքն ամրություն, ձեռքս երկարեցի իրեն օգնական եղա, ու իմ ընտրածը, որին իմ սիրտը հավանեց, իմ հոգին նրա վրա դրեցի։ Եվ Աստծո հոգու ներկայությունը մեր կյանքի բնավորությունների, սովորությունների, փոխհարաբերությունների մարդկային, ամեն տեսակի վերաբերմունքների մեջ երևում է։ Եթե մեր կյանքի արտահայտությունը այն չի, ինչ որ Քրիստոսը կաներ, ուրեմն մենք դեռ մեզ չենք կարող իրավունք վերապահել ու հայտարարել, թե ես Քրիստոսի մարմինն եմ, եկեղեցին։ Եվ այս Քրիստոսը, նայեք, քանի անգամ Քրիստոսին մոտենում են, ո՞րն էր այդ մոտենալու և հարցեր հղելու պատճառը։ Ասում են, մի ուրիշ իշխանության բայնքը ամեն ինչ խոսում։ Սովորական մարդկարեն չէր այսպես խոսի, սովորական մարդը չէր, մի ուրիշ ձևով են դևերն էլ անգամ իրեն հնազանդվում։ Սովորականին չէին հնազանդվի, բայց երբ մոտենում են, իրեն հարցնում են, պատասխանը միշտ մեկն է հնչում։ Ես ինձանից ոչինչ չեմ խոսում, ես իմ կամքից ոչինչ չեմ անում, հապա ինչ եմ անում, ինձ ուղարկողի կամքն եմ կատարում, ինձ ուղարկողի խոսքն եմ խոսում։ Եվ այսօր Հիսուսի ամենամեծ ակնկալիքն է, ինչպես ինքը մեզ սովորեցրեց, որ մենք մեր կյանքում կարողանանք ասել. Ես Հիսուսի կանքն եմ ուզում, ես չեմ ուզում իմ ուզածը անեմ, ես չեմ ուզում իմ խոսածը խոսեմ, հապա ինչ եմ ուզում, որ ինչ ուզում է Հիսուսը, ես դա անեմ։ Եվ Հիսուսը կտա այդ զորությունը մեզ։ Այստեղ, եթե մենք գնանք, որ ասում է, իմ փառքը ուրիշին չեմ տա, իմ պատիվը կովքերին, պիտի խոստովանենք, որ անգամ երբեմն եկեղեցի անունը մեզ վերապահելով, մեզ անվանելով իբր թե Քրիստոսի մարմնի անդամ ենք, մենք պատիվը կուրքերին ենք մատուցում։ Մենք Աստծո փառքը ոչ թե իրեն ենք տալիս, հապա ու՞ այո, մեր թշնամուն, Բելիարին, ինչով, մեր արարքներով։ Սուրբ Գիրքը մեզ զգուշացնում է, ասում է, տեսնելով ձեր բարի գործերը, ձեր բարի վարքը պիտի փառավորեն Աստծոն, տեսնելով ձեր չար գործերը, ձեր չար վարքը ինչ պիտի անեն, պիտի անպատվեն Աստծուն։ Ո՞վ է, որ Աստծուն անպատվում է։ Բելիարը ու նրան անձնատուր եղած բոլոր մարդիկ։ Եվ այս Բելիարը այնքան ներքությամբ մարդկանց անպատվել տալիս, մարդկանց Աստծո կամքից շեղում հեռացնում, այնքան, որքան որ Աթանն ու Եվան դրախտում, եթե մական պարտեզում չհասկացան, որ իրենք լինելով Աստծո ձեռքով տնկած պարտեզի ղեկավարները դուրս են եկել նույն Աստծո դեմ։ Ճիշտ է թե չէ։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, անգամ անդրադարձ չի անում այն իմաստուն Աթամը, որ ամեն ինչին անուններ դրեց և առ այսօր իր դրած անուններով են կոչում, իս Աթամը մի հատ մտածեր, իս ով է, որ եկել է ու ուզում է անպայման խցկվի մեր ու Աստծո մեջտեղը։ Իս ինչու չեմ ուզում գնամ ու իմ Աստծոն ասեմ, արի մի հատ
Ես պարտեզում ես թողել եմ մի մարդ շատ գեղեցիկ է այս պահը նկարագրել, ասում է, եթե մական պարտեզի վրա Աստված Աթամին իշխան ու պահապան դրեց, Աթամ նուր էր, որ այդ օձը դաշտի գազանը եկե խցկվել էր եթե մական պարտեզ։ Ով գիտի ուր էր, մի ծառի տակ անդերադուս, նստած էր։ Ու եկավ այդ օձը, եկավ, եւ այն իշխանությունը, որ տրված էր Աթամին, որ ինքը ղեկավարեր ու պաշտպաներ, Աթամը չբանեցրեց, այս իրավունքն ու իշխանությունը Աստված էր տվել։ Ինքը չբանեցրեց ու սկսեց սրան զրուցակից դառնալ։ Մի քիչ հետո էլ Աստծուն հայտարարում է. «Ձայնդ լսել եմ, փախնում եմ, պահկվում եմ»։ Ինչի՞ց ես փախնում, ինչի՞ց ես պահկվում, գիտեք ինչի եմ ես ասում, այս հերոս վկաները Աստծո ձայնն էին իրենց սրտում լսում, գուցե ես զորական եմ, դեռ իմ թագավորին պետք եմ, քանի կռիվներում փախել եմ և դեռ քանիսի հույսը ունի, որ ինձ կուղարկի առաջի գիծ ու կհաղթեմ, բայց այս ձայնը չէր, որ իր մեջ խոսեց, Աստծո ձայնն էր, քո հավատակիցներին վտանգ ես սպառնում, ու ինքը գնաց, կանգնեց թագավորի առաջ ու ասեց, «Պատմիր սրանց հանցանքը, հանցավորն է պատժվում, ինչու անհանցանք մարդիկ պիտի պատժվեն»։ Ինքը տեսավ, առաջարկն էլ եղավ, «Փոխվիր, ըմբոստ մի կանգնի, քրիստոնյաներից անջատվի, մոռացի նրանց անունը, մոռացի նրանց իրավունքը, էլի դու կմնաս լավ զորապետ, էլի դու փառքերի, պատիվների կարժանանաս արքունիքից»։ Երկու ձայն, մեկը աստվածային, մյուսը դիվային։ Աստվածային ձայնին հնազանդվելու մեջ վտանգ էր սպառնում իր կյանքին, դիվային ձայնին հնազանդվելուց շատ մեծ հաջողություններ էին դեռ սպասում, բայց եկեք գնանք, տեսնենք մեր Տերը մեզ ավետարանով ինչ է զգուշացնում, որ ձայնին ականջներս լավ կախենք, որին լավ լսենք ու կատարողը լինենք, և այդ ձայնին լսելուց ինչ է սպասվում մեզ։ Եկեք կարդանք Հուկասի ավետարանի 12 գլխի 2-րդ տնից. Քանի որ բան չկա, որ պիտի ծածուկ մնա ու չհայտնվի, ու գաղտնիք, որ չիմացվի, ուստի, ինչ որ մութը տեղը ասացիք, այն լույս տեղում պիտի լսվի, և այն, որ ներքին սենյակների մեջ ականջներին խոսեցիք, երբեմն մենք սիրում ենք, չէ, ականջները, հատկապես տատիները այդ բանը լավ են փորձառում, թորները միշտ ականջին ասելու բան ունեն, ասում է հլը ականջը, բեր տես ինչ եմ ասում, ականջներին խոսեցին, տանիքների վրա պիտի քարոզվի, բայց ձեզ իմ բարեկամներիս ասում եմ, մի վախեցեք նրանցից, որ մարմինն են սպանում, և դրանից ավելի բան անելու կարողություն չունեն, հապա ձեզ ցույց տամ, թե որից պետք է վախենակ, վախեցեք նրանից, ով սպանելուց հետո իշխանություն ունի գեհենը տանելու, այո, ասում եմ ձեզ, նրանից վախեցեք։ Տեսեք, թե Հիսուսը մեզ ասում է մենք ումից վախենանք, ու մեր աչքերից չի ծածկում, որ կարող է մեր ամուր կանգնելը Քրիստոսի կողքին, ինչպես ինքը ամուր կանգնել Աստծո կամքը կատարելու մեջ, ուր գնա Գողգոթա խաչվելու, այնպես էլ մենք ամուր կանգնենք Քրիստոսի ասածը անելու, ուր գնա մեր Գողգոթան, գուցե և ոչ խաչվելու, գլխատվելու, նախատվելու, հորոտիքի թափվելուն, լեզուն կտրելուն, ու չգիտեմ ինչերի, բայց Հիսուսը մեզ չի ասում, վախեցեք, մի գնացեք, ասում մի վախեցեք, գնացեք,
Եվ եթե տեսեք քրիստոնեությունը համարյա 2000 տարվա պատմություն ունի, չէ՞։ Ուշադրություն ենք դարձնում, դեռ այն երկրներում է քրիստոնեությունը շատ արագ առաջ գնում ու հիմնավորվում, որտեղ սուրբերի արյունաթափվում։ Այսինքն այն երկրներում, որտեղ մարդիկ պատրաստ են իրենց կյանքի գնով Քրիստոսի կողքը կանգնել և օրինակ լինել, այդ երկրներում քրիստոնեությունը ծլում, ծաղկում ու բարգավաճում է։ Տեսեք, իցավ մեր սրտերին պիտի ասենք, մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, որով շատ ենք պարծենում մեր տիրոջ զգուշացումը մոռանալով, ասմա, շատ առաջիններ հետին պիտի լինեն, վերջին։ Եվ այսօր, որ մենք մեզ էսպես ամպագորգոր բաներով անվանում ենք առաջի քրիստոնյա, բա ինչի քրիստոնեական առաջի օրինակը չենք աշխարհին։ Այսօր Աֆրիկայի, Ասիայի հետամնաց, չհիշատակվող անգամ երկրներում հազարավոր քրիստոնյաներ այսօր զոհ են գնում քրիստոնեության համար։ Եվ այս իսլամի, այս կրապաշտության, այս բուդայի ու չգիտեմ ինչի պաշտամունքի խավարում, այս մարդկանց արյունը Քրիստոսի պայծառ լույսն է ծագեցնում իրենց երկնակամարում։ Իրենց մահը տեսնելով հազարավորներ են գնում են այդ ճանապարով, որովհետև այդ սուրբերը նպաստում են, որ Սուրբ Հոգի Աստվածը հենվի իրենց վրա և աշխարհում Քրիստոսի լույսը ծագի, աշխարհում Քրիստոսի փառքը երևա, աշխարհում Քրիստոսի փրկարար զորությունը գործի։ Ինչ մտածենք մենք, ինչ մտածենք մենք առաջի քրիստոնյա ազգը, որ այսօր մեր տներում չկա քրիստոնեական պատվիրան, չկա քրիստոնեական կարգ ու կանոն, մեր տներում ամեն մեկը ունի իր պատվիրանն ու իր կարգ ու կանոնը։ Ես ուզում եմ տուն գնաք և ուշադրություն դարձնեք, մեր շատ քիչ տներում ենք խոսում, որ Քրիստոսը այսպես է պատվիրում, Աստվածաշնչի կարգ ու կանոնը այսպիսին է։ Ես մտածում եմ, ես կարծում եմ, ես սենց եմ ուզում, ես ըտ քեզ կկործանի զգուշերի։ Այս մեր առաջվա, մեզ ուսուցիչ, մեզ վկա, մեզ օրինակ եղող սուրբերն էլ ունեին լավ եսեր, բայց եսի վտանգը հասկանալով ծալեցին, մի կողմ շպրտեցին և Քրիստոսի կամքը հաղթեց։ Նմանով լինեն Քրիստոսին, ինչպես այս սուրբերը, որը ոչ մի անգամ չասեց ես, հապա ինչ ասեց հորս կամքը, հորս կամքը, մի Աստված։ Նարեկացին ինչ կան կարդանք կսքանչանանք, երևի մինչև մեռնելներս էլ չենք իմանա, թե լրիվ ինչ է գրել։ Գրում ասում է, ոչ թե հայր է իր դրանով է իր առաջնային, և Քրիստոսը որդի կոչվելով քեզնից հետ էր ընկել, դրանք անվանումներ էին, բայց դուք համազոր։ Նույն Աստվածը, նույն ինքը, ու այս Աստվածը այս սուրբերի կյանքը մեզ օրինակ է դրել։ Ինչ եղավ Գևորգի հետ։ Պալատականները հավաքվել են, պալատում թեժվեճա, թագավորն ու իր օգնականը ըմբոստ հարձակվել են Գևորգի վրա, տեսնում են մի Գևորգ, խաղաղ, հանդարտ, ոչ թագավորի սպառնալիքներից ավախենում, ոչ տեղակալի սպառնալիքներից կանգնելա, զարմանում են։ Թագուհին մտածում է, այս Գևորգը չգիտի՞ս թագավորն ով է, որ քանի իրանների նմանների գլուխները կթրցնի և ով չի անի։ Սկսում է ուշադիր լսել, ի՞նչ է այս Գևորգի ուզածը, այս ի՞նչ է այդ է ուզում մեռնի։ Ու
տեսնում այնչոր Քրիստոս։ Այս Քրիստոսը աշխարհի Տերն ու Աստվածն է։ Այս Քրիստոսը փրկություն է լույս աշխարհ բերել։ Այս Գևորգը չի համաձայնվում, որ Թագավորը ասում է, եթե դու ասում ես, ես քո թագավորությանը հպատակ եմ ու հնազանդ, դե արի գնանք սուրբերին, դու էլ զոհմատուցի, կատրականապես հրաժարվում է։ Բա այսով է, լսում է, որ ինչ որ Քրիստոս իր արյունով է մարդկանց իրական Աստծո առջև զոհ ու պատարած եղել։ Շատ զինվորներ են լսում, ու Սուրբ Հոգի Աստվածը հենվելով այս Գևորգ անունով մի անհատի վրա հազարավորների սիրտը շարժեց։ Ես ինչի՞ց ա պատմում, ես ինչի՞ց ենք մենք բեխաբար։ Եվ գիտեք ինչու՞, մեր անգամ եկեղեցական պատմությունը, թե այս սուրբերը ինչ էին անում այդ կուրքերի հետ, ամենայն մանրամասներով չի գրված, որ այդ կուրքերը ոնց էին շուրջ գալիս, ընկնում, փշրվում, ոչ խոսում են, ոչ լսում են, մարդիկ սարքել են, իրանք զուգ է զարդար է դրել են ենտեղ, ու այս իրական հանդարտությունը, խաղաղությունը, հավատի վճռականությունը տեսնելով քրիստոնյաների մեջ իրենք էլ էին նախընտրում դառնալ այս քրիստոնյաների նման։ Այսօր ես կուզենամ այն համարձակ մարդը ոտքի կանգնի, որ կասի, այո, իմ կյանքին նայելով դարձել են քրիստոնյա։ Կամ ենք։ Քրիստոնյայի անուն, ինձ համար եք նստած։ Գիտեք, չիմանաք ես, որ ոտի վրա եմ, այդ մարդը ես եմ, դե կանգնեք, բա ինչի չեք կանգնում։ Է, մարդու խաբ սկցեք, Աստծո կրակն ա իջնելու վրաներդ։ Ես եմ ձեզ ապացուցելու, թե քանիսի կյանքին վնասեք տվե ու անաստված դարձրե։ Բայց այդ ժամանակ, երբ Գևորգը կանգնել էր, ոչ մեկը չեն համարձակվում նրան ասել, «Էդ ինչերից ես խոսում, բա քո արածները չես հիշում»։ Ինքը գիտեր այդ ժամանակը թանկ ժամանակ է, և քրիստոնյա անունը կրելուց հետո քրիստոնեավայել կրթել էր իր կյանքը, իր անձը, իր բարք ու բարքը, իր շարժ ու ձևը, իր փոխհարաբերությունները մարդկանց հետ։ Այսօր եկեղեցին, այս օրինակները պահում է մեզ համար, որ իմանանք, ով է մեր Տերը, որ ամեն սորություն կտա մեզ։ Եվ ով ենք մենք, արդյոք մենք պատրաստ ենք մեր Տիրոջը հպատակվելու, հնազանդվելու, թե մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը մեր եսը պինդ պիտի գրկենք ու կանգնենք, ու ինչ անենք, դրսի խավարը գնանք, որտեղ միայն լաց, ող, ատանների կրճտոց կա։ Բա ինչ անենք, խոստովանվենք ու փոխվենք։ Մի օր մեկը եկել ա, մի շատ իմաստուն քրիստոնյայի, ասել ա, ես էս վերջերում շատ եմ հանդիմանվում արածս մեղքերի համար, բայց գնամ, ում խոստովանվեմ։ Ասում ա, ում դեմ գործել ես։ Սմախար ենքան մարդու դեմ եմ գործել, ասում ա, այդքան մարդու մոտ էլ խոստովանվեմ։ Եվ ինչ հետաքրքիր բան է ասում միտք, ասում է, ինչքան լայնածավալ է եղել մեղքի տավերները, նույն մասշտաբով արա խոստովանությունը, որ Տիրոջ բժշկությունը իջնի ու շինություն լինի։ Գիտեք ինչի եմ ես ասում։ Մի քանի օր առաջ հանդիպել եմ մեր քրիստոնյաներից մեկին։ Ասում եմ, ես վերջերում աղոթատև չեմ տեսնում, ուզում եմ պատճառաբանություններ անեմ։ Չեմ ընդունում։ Ինքն էլ ա հասկանում, ինչի չեմ ընդունում։ Եվ մի հարց եմ տալիս։ 6 տարի ասում եմ, որ դուք այդ բամբասանքը կրկնում էիք։
Հիչ աստողոքին ձեզ անհանգիշտ չեր անում։ 6 տարի։ Եվ մի օր դուք ձեզ հարց չեք տալիս, եթե 6 տարի ես պամպասանքով եմ զբաղված, արդյոք 6 ամիս ունեմ արդարության գործերով զբաղվելու։ Շատ աչարմիչ պիտի լինենք։ 6 տարի մարդը մեղքը գործում ու չի էլ մտածում, որ դա մեղքա։ Երբ մեր Տերը ասում է, ես եկել եմ, որ դուք ուժը ստանաք ու դուք մեղքին հաղթեք, կանգնելու ենք այդ տիրոջը, ինչ ասենք։ Ասեմ, Հիսուս ջան, դե գիտես, իմ մեջ մեղքը կա, բա քո Սուրբ գրքից ես գիտեմ, մեղանչական բնություն ունեմ, բա հասանք եկավ, ես էլ արեցի։ Հիսուսն էլ ինձ ասի, ապրես, բարի հավատարիմ Սառա, լավ ես տեսել մեղքը որնա, արի իմ թագավորությունը, կասի։ Մենք լուրջ իմանանք ու հետ գործ ունենք, մենք երկինքը, երկիրը, նրա ամեն բովանդակությունը ստեղծող Աստծո հետ գործ ունենք, որ մեր սրտի, երիկամների ամեն մանրուքներն ա քննում, և հաճախ հավատացյալներից լսում ես, ահարտիրն ու երիկամը ստեղ ինչ բան ունեն։ Մի օր այնքան ասեցին, անկախ ինձնից մտածի, ասի այն մարդիր ասան, հնա արդեն ամեր սիրտն ու երիկա մինչ են անում, որ ասես լուրջ գործ ունեն մեր կյանքում, ասում է կենթանությունը արյան մեջ է, չէ, մեր արյունը ինչի ա սրտով, երիկամով, չգիտեմ ինչերով, պտտվում, և ինչ է լինում, սիրտը մղում է, չէ, որ մենք կյանք ունենանք, ինչի հենց սիրտը կանգնում է, խառնվում ենք իրար, մի քիչ հետո այդ արյան շրջան առությունը կկանգնի, կյանք չկա։ Երիկամը բա ինչ է անում այդ արյունը, մաքրում է, արյան մեջ շատ բաներ կլինեն, որը կյանքին կարող է վնասել տան, օգտակար չեն, ու վերցնում ինչ է անում, օրգանիզմի չմտում է դուրս, որ հանկարծ չլինի թե այդ կյանք ունեցող մարմնի մեջ վնասներ տան։ Աստված ուզում է մեզ ասի, քննեք ձեր հավատի օրգանները, արդյոք այդ կենսատու արյունը շրջանառվում է, թե կիսադիակ ապրում է, արդյոք ձեր երիկամը հավատի ֆիլտրում է ձեր արյան մեջ վնասակար եղող նյութերը, որ այևս նորից պտույտի մեջ չմտնեն, գան ու վնասեն։ Ինչի համար են խառնվում իրար, երբ երիկանները լավ չեն աշխատում, այդ վնասակար նյութերը էլի շրջանառության մեջ կմտնեն, ինչ կանեն, կքայքայ է, անգամ մեր գիտակցությանը վնաս կտան, չէ, արյան մեջ երբեմն մի օր մի բժիշկ ասեց, հեչ մտածել եք, ինչի թունավորված մարդիկ հատկապես իրենք իրենց օգնելու ոչ մի հնարավորություն չեն ունենում, ճիշտ ասած ես չգիտեի, ասեց որով հետև, անմիջապես ուղեղի վրա է ազդում արյան միջոցով, ուղեղը անջատվում է, իսկ եթե չկա թելադրող, չկա կատարող էլ, տեսեք թե ինչ վնասակար բաների կարող ենք հանդիպել։ Իսկ նախնի քրիստոնյաները իրենց ուղին, ծուծին, սրտին, երիկամին միշտ զգուշ են եղել։ Ինչի համար, որ իրենց հավատի կյանքում նավակոծության չի ենթարկվել։ Այսօր մենք հապաշխարությունը պահում ենք մի հեռու հեռավոր օրվա համար, որին կհասնենք, թե չէ, մեզ համար անհայտ է։ Ու սա Քրիստոսի ավետարանը չէ, Քրիստոսի ավետարանի ապաշխարությունը հիմա է, այսօր, այսօր լսել ես, այսօր խղճիտ վրա ազդել մի բան, այսօր կյանքիդ մեջ քննել ու մի վատ բան ես տեսել, անցի գործի։ Համար առաջինը, մտի քո ներքին սենյակը, տեսեք ինչ ասում, թաքում ու սենյակներում ականջին ասված բաները բացահայտ կպատմվեն, ինչը, երբեմն այո, մենք Քրիստոսի ականջին թաքում բաներ ենք պատմում, ինքն էլ
մեր ականջին ապաներ ասում։ Բայց այս բանը պատմվում այն չի, մարդիկ մեր կյանքն են տեսնում, մեր փոփոխությունը, Գևորգը զոհվեց, չարաչար տանջանքների ենթարկվելով իր մահկանացուն կնքեց, քանի 100 տարի անցել։ Դեր պատմվում ա, ու երկնքի թագավորության մեջ էլ պիտի պատմվի։ Երբ ես հավատի մեջ դեռ խակ էի, իմ հավատի պատկերացումով մտնում էի ես երկնային արքայությունը, գնում հասնում էի Քրիստոսի գահին, մի լավ գահ էր ճարում, քաշում, կողքը նստում էի։ Հետո տեսա, էն երեխեքը ո՞նց են խաղալուց, թագավոր դառնում, սպարապետ, ինչ իրավունքներ ասես իրենց վերապահում են, բայց չեմ կարող թագավորի իրական պալատը մտնելու հետ անել, այդ երեխայական խաղն ա մերը։ Մենք պիտի տեսնենք Քրիստոսի գահը շրջապատված այնպիսի մարդկանցով, որոնց բարևելուց էլ պիտի առաջենք, տեսնելով, թե նրանք այդ երկրավոր կյանքը ինչի համար օգտագործեցին, ու մենք միայն մեր եսը կերակրեցինք, մեր կամքի թելադրանքը արեցինք, առանց հիշելու մեր մեծ անվանումը, իմ առաջին անունը Քրիստոնյա է։ Եկեք այսօր այս դահլիճից գնանք հիշելով, իմ առաջին անունը Քրիստոնյա է, ու ես ինչ պիտի անեմ, և ամենակարևորներից նաև, ինչը պիտի չանեմ։ Այստեղ էլ մի օրինակ հիշեմ ու ավարտեմ։ Մի օր մեկը եկավ, ասեց, մի ֆիլմ էինք նկարում, ամերիկացի մի տղա, որ մեր բաներով, չափանիշներով նրանք ավելի ազատամիտ, ավելի չգիտեմ ինչ էր, ասմամի ժուրնալ կար, մի տկլոր աղջիկ էին նկարել ժուրնալի էջին, այս տղեն վերցրեց, ինչ-որ վերնագիր էր կարդացել իրեն հետաքրքրում, ասմամի թուղթ բերեց, ստրեց այդ տկլորի նկարի վրա ծածկեց, սկսեց այդ բանը կարդալ։ Կողքից ասմա ասին, բայց ինչի ծածկեցիր, ասմա մեր քարոզիչը ասում ա, հատկապես երիտասարդներով ձեր աչքերին, ականջներին ու մտքին սոր մի արեք, ձեզ մի դրեք ռիսկի գոտի, հետո մտածեք, այդ կեղտոտ տեղից դուրս կգաք թե չէ, ես այդ կեղտոտ մերկ նկարը ծածկեցի, որ չլնի թե Սատանան գա իմ մտքի հետ ուրիշ բաներ խաղա, անի ու ինձ մեղքի տանի։ Մենք շատ հերոս ենք, մենք շատ զորեղ ենք, չունենք սեր սահմանափակումներ, չարաչար սխալվում ենք։ Մենք միշտ պիտի իմանանք, ինչ ենք թույլ տալիս մեզ նայելու, ինչ ենք թույլ տալիս լսելու, ինչ ենք թույլ տալիս մտածելու, որ անարատ մնանք, ու Սուրբ Հոգի Աստվածը, Քրիստոս մեր փառահեղ տիրոջ, անմահական կյանքը ձևավորի մեր այս թույլ տկար կյանքի մեջ, ու մենք մեռած վիճակից օրեոր կենթանանանք։ Թող Սուրբ Գևորգն էլ բարեխոս լինի մեզ, մեր ու մեր զավակների համար, նույն հոգին թողենք իջնի մեր վրա, որ Քրիստոսի նույն փառքը երևա, ոնց որ երևաց նախնի եկեղեցու գործնեության մեջ, ամեն։